Ինչպես է գնահատում ես միացին քաղաքի իրավիճակը Նիկոլ Փաշինյանից առաջ եւ հետո? Առաջ եւ հետո ճիշտ ասած կոնկրետ եթե ինձ տեսանկյունից դիտակեմ իմ կյանքում իմ շրջապատում ոչ մի բան չփոխվել, ամեն ինչ նույնն է, ոնց առաջ եմ ապրել, նույնն եղել հիմա եմ ապրում։ Այսինքն քաղաքական որևէ փոփոխություն իմ կյանքի վրա կոնկրետ ազդեցություն չի ունեցել։ Իսկ ինչ սպասելիքներ ունեք։ Դե բնականաբար լավ սպասելիքներ ունեմ, այսինքն լավ այն ու որ ավելի կարելի ավելի շատ աշխատատեղ են կստեղծեն հենց Էջմիածին քաղաքում, որովհետև գիտեմ, որ աշխատատեղերի պակաս կա ու շատ մարդիկ աշխատելու համար գնում են հասնում են Երևան։ Դրա հետ կապված ես կոնկրետ Էջմիածի մասին եմ խոսում, կցանկանայի, որ այստեղ ավելի շատ աշխատատեղեր բացվեին, որովհետև միայն այդ ճանապարհը որը գալիս են մարդիկ Երևանում աշխատելու համար, արդեն բավականին մեծ գումար է կազմում, որ հաշվում ես ամսվականը։ Կարծում եմ ավելի բարձր, ավելի, չգիտեմ, հաճելի է իրանց փողոցով քայլելը, քան դրանից առաջ էր, հետո երեկոյան ժամերին, այսպես ասած, համեմատած առաջվա մարդը շատ է ավելի քաղաքը։ Հաստատ դեպի լավին է գնում, դեպի լավին է գնում։ 10 առաջ աստված, ասում առաջ չեն գնենք։ Դե բնական է, մի անգամից Մոսկվայի Կրեմլը չեն կառուցել, դե իմի ծանրաբերված այս մարդը, այս Պաշտոյի անձը վերցրել իր վրեն բոլոր նագրուսկեն, բոլոր ամեն ինչը, ինքը ուզում է, որ դեպի լավին, այսքան եմ կարողանում ասեմ, հաստատ թող աստված պահապան լինի ու թող մեր բալեկի հետ միասին, մեր սուպորտախներենք հետ միասին, հաստատ թող հասնենք մեր արդյունքին, մեր նպատակներին։ Ինչպես է գնահատում Էջմիածին քաղաքի իրավիճակը Նիկոլ Փաշինյանից առաջ եւ հետո? Լավ է, խախան դա ծենցու չկա ժողովուրդը, որը խոսում է, ասում է դա լավ է, ապրում է, հանգիստ է, ինչպես։ Սպասելիքներ ունենք, որ լավ է լինի աշխատատեղը, լինի մարդիկ աշխատեն, կարան իրենց ընտանիքը պահեն։ Երիտասարդ եմ, ես 20-28 մարդ եմ, ինձ ոչինչ չհաշվում, ելակետ է։ Տարբերությունը շատ մեծա։ Այսինքն ինչ արեմ, առաջ ղեկավարները ուրիշ է, ժողովրդին ճնշում է, հիմա այդ ճնշումը գործում չունի, հիմա լավ։ Իսկ ինչ-որ փոփոխություն բացի այդ ղեկավարներից ուրիշ փոփոխություն նկատվում է։ Փոփոխություն առանձին չի։ Ոնց կարող է ասել, որ այն ինչ-որ պատի լինի, միանգամից հնարավոր չէ ստեղծել ամեն ինչը, պիտի ժամանակ։ Իսկ հույս էր սպասելիքներ ունեք։ Հույս ունեմ, որ լավ պատի։ Տրամադրությունը մեծ մասամբ դասարանությունը շատ լավ, շատ ուրախ է։ Չգիտեմ, եթե աշխատատեղերին ունենա, շատ ավելի լավ կլինի։ Այ հարցս մյուս դրա մասին է, ինչ սպասելիքներ ունեք, ինչ եք ուզում, որ նոր կառավարությունը վարչապետի գլխավորությամբ փորձի անել։ Առաջի հերթին ցանկանում եմ, որ եղած երիտասարդությունը, որ ապրում է Հայաստանում, անպայման ապահովված լինի աշխատանքով, որտեղ պարապությունը երիտասարդությանը ոչ մի լավ բանի չի անգեցնել։ Եղավ պարապ մարդիկ շատ գողություններ են կատարում։ Բաթնեն էր, որ Էջմիածնում կար հանրապետական, ցիվիլ մաքրված Էջմիածնից, հանրապետական մաքրված։ Հիմա առավել ես կլավանա, ոչ թե հիմա, լավ կլավանա, դիտքուր կա, Նիկոլ Փաշինյանի դիտքուր կա, ոչ թե խանգարը, ու խանգարում է, ձեր լրատվական միջոցներն է խանգարում, իմ ու մյուսների միջոցին, ողքավոր են գտնում, մեծացնում են այդ պրոբլեմները, սարքում են ազգային, բայց այդպես բան չկա, կլավանա, Նիկոլ Փաշինյանը ճիշտ դիրքը բարը վրա է, դիրքը շուկա վրա է, ճիշտ ուղղության վրա է, ժողովրդը իրա տեսին ինչ կայնացած է։ Վատ չեմ կարող, դրակա, ուղղակի հույսս դեր չեմ փորձրել և մտածում եմ որքան ավաճ գնակ, շատ ավելի իրավիճակ կլավ։ Իսկ ինչ սպասելիքներ ունեք։ Սպասելիքներ, ասեմ,
Մշակների բացացում, աշխատավարձի, մանկության հարցը, շատ ավելի լավ կլինելու, ավելի մանկություն կլինելու. Ահա, չկարելի ասել, երբ որ Կարեն Գրիգորյանը ստեղ, շատ նորմալ է, ամեն ինչ լավ է, իսկ հիմա երբ որ Դիանա չեմ էլ հիշում ազգանը, չեմ էլ կարեմ իրան քաղաքապետ որպես ընդունեմ, ես չի գիտեմ. Շատ վատ է, շատ գեղտոտ է մեր քաղաքը, չի գիտեմ ոչինչ չի անում քաղաքի համար. Իսկ ինչ սպասելիքներ ունեք նոր կառավարությունից, նոր վարչապետից? Վարչապետից հուսով եմ ունենք շատ մեծ սպասելիքներ, չէի ուզենա Սերժ Սարգսյանի ճանապարհը ողջունել նորից. Նորից թազա Սերժ չգար. Ահա կանաչապատումները շատ ուներ, անապահով մարդկանցը օգնեին, այդի հաշվի առնեին. Փողոցները չթափվել ոչ մի աշ. Այդ ուղեի շատ ուներ. Ու կարիքով մարդկանցները ինչ-որ չափով օգնեին, բնակարան մի բան հատկացնեին, չի գիտեմ. Առաջ վախի մթնոլորտ կար, իսկ հիմա ոչ, ազատ է։ Անձամբ ես շատ լավ եմ ուզում, հիմա ավելի ազատ ու ավելի լավ եմ։ Իսկ ինչ սպասելիքներ ունեք նոր վարչապետից և նոր կառավարությունից? Սպասելիքները շատ են, բայց դրա համար ժամանակ է պետք, համբերություն, սպասենք, որ լավ կլինի։ Տարբերություններ, չգիտեմ, ես չունեմ, ես լավատես մարդ եմ, կարծում եմ, որ ամեն ինչ լավ է, Հաշիմյանի օրոք։ Շնորհակալ եմ։